Դուք անընդհատ խոսում եք, մի հատ լավ բան պետք է ասեմ, բայց մինչ այդ սա ուղղակի ռեպլիկի կարգով։ Անընդհատ խոսում եք եռագլուխ ինչ որ ուժեր, պատերազմի կուսակցություններ, ուզում եմ հասկանալ այդ պատերազմի կուսակցություններ, օրինակ ԲՀԿ-ն կապ ունի պատերազմի կուսակցության հետ, թե Ուժեղ Հայաստանը, հələ թե Քոչարյանը, որը որ օրինակ ձեր օրոք ձեր պատերազմի ժամանակ 20 թվականի իրենց ոչ մեկ իշխանություն չէին։ Էլ չեմ ասում, որ ԲՀԿ-ն ժամանակին կոալիցիա եղել ձեզ հետ։ Հիմա իրանք ինչ եք դուք անընդհատ թիրախավորում այդ երեքին, սարքել եք եռագլուխ հրեշ։ Օրինակ Արման Թաթոյանը, Սուրեն Պետրոսյանն ու այն տղան ինչ էր, Գուրգեն Սիմոնյան, հա, ինքը օրինակ իրենք ընդդիմադիր չեն, իրենք վտանգավոր չեն ձեզ համար, որ իրենց չեք թիրախավորում, իրենց ոչ մի բան չեք ասում, թե իրենք կեղծ ընդդիմություն են, թե իրենք ձերոնքական ընդդիմություն են, իրական վտանգը են երեքից է։ Չեք կարծում, որ մի քիչ անազնիվ է թիրախավորել կոնկրետ ինչ-որ ընտրված ուժերի։ Մեկ էլ, ի տարբերություն այս թարախ ընդդիմության, ես իրականում ունակ եմ գնահատել և տեսնել լավը, արձանագրել լավ բաները, որ տեղի են ունեցել ձեր իշխանության օրոք, օրինակ թոշակները բարձրացան, ճիշտ է, մայրս դեռ դառնակը չի թռչում այդ 10,000-ով ավելացած, բայց ես կօգնեմ կթռչի թոշակները։ Ճանապարհներ եք կառուցում, որը լավ է, էլի նախկինները թալանում են, ինչ էին անում, օրինակ մեր թաղամասում եք հիմնանորոգում, հյուսիս-հարավը, մի խոսքով բազմաթիվ դա բաներ արել եք, մանկապարտեզ, դպրոց և այլն, և այլն։ Բայց մարդիկ ասում են, որ այդ ամեն ինչը նաև կյանքեր է արժեցել, ձեր գործունեությունը ողբերգություններ և մահեր է բերել իր հետ, ձեր ամեն հայտարարությունը, քայլը, սեփական կետից բանակցելը, չգիտեմ, ձեր տեղաշարժը, անգամ ձեր շարասյան, իր հետ մահ և կորուստներ ու ողբերգություն է բերել։ Հիմա հերթով չթվարկեմ, հա, վերջին ավտոբուսի դեպքը, դրանից առաջ այլ դեպքեր, զինվորները գործընկերս ասաց, Ինչ ավտոբուս։ Այս ավտոբուսի վթարը, որ եղավ Լոռու մարզ, էլի ձեզ ուղեկցելու համար էր գնում։ Ճիշտ է, մեղավորը պարզվեց ինքը չէր, բայց ամեն դեպքում ձեզ համար էր գնում այնտեղ։ Այն ՆԳՆ-ի ավտոբուսը։ Դե Արցախի հանձնումը, պատերազմը և այլն, այդ ամեն ինչը ձեր գործունեության արդյունքում կրանքով է եղել ավելի շուտ։ Մարդիկ դրա համար են ասում, որ վերջապես գնաք, հեռանաք, այս ողբերգությունների շղթան ավարտվի։ Հասկացանք, թոշակները, ասֆալտը, լառնական շատ լավ է, ես ապավագրությունը մենք օգտվում ենք, շատ շնորհակալ ենք, բայց այդ ամեն ինչը նաև զոհեր է բերում։ Ի դեպ, ու գումարած նաև ատելություն, անընդհատ դուք վիրավորում եք, անընդհատ ինչ-որ մարդկանց բոմժ եք անվանում, չգիտեմ, շուն շանգի, այլ ինչ ասես, ասեցիք, սպառնում եք։ Այն օրն էլ Ֆայլաբազարով անցնում էի, դեպ մոտեցան ինձ, խնդրեցին, նաև ձեզանից են հարցում, ասում են, կներեք, ուղիղ ասում են, բա երբ են սրանք գնալու, ասում եմ, ինչ եք ուզում հեռանան, ասում եմ, որ վերջապես գնան, աշխատանք չունենան, իրանցից մեծ մասը չգիտեմ որտեղ պետք է աշխատի, գան Ֆայլաբազարում մեր կողքը կանգնեն և հասկանան ինչ է նշանակում սեփական քրտիկով աշխատել, սեփական գումարը վաստակել և հետո նաև ծաղրել այդ գործով զբաղվողներին։ Հիմա վերջապես դուք այս ամեն ինչի մեջ խնդիր չեք տեսնում, այդ բոլոր դրականների կողքին, որ այդ շղթան պետք է կտրել այդ մահվան, ողբերգությունների, կորուստների։ Նախ ես որևէ մեկին շուն ու շանգյալ չեմ ասել, ես մեջբերել եմ ընդդիմադիր քաղաքական ուժերի կողմից օգտագործվող բառապաշարը արտահայտված քննչական հակակոռուպցիոն կոմիտեի տարածած հաղորդագրությունից։ Այսինքն, երբ որ ես ասում եմ շուն ու շանգյալ, ես մեջբերում եմ ընդդիմության օգտագործող բառապաշարը։ Ժեխել եմ ասում որպես ընդդիմության բառապաշար, որը նրանք օգտագործում են մեր սիրելի ժողովրդի կողմից։ Իմ հեռացման մասին, ուրեմն ասել եմ տասնյակ անգամներ, տասնյակ անգամներ։ Երբ որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կորոշի, որ ես պետք է հեռանամ, ես կհեռանամ։ Երբ որոշի, ընդ որում ես դա երբեք չեմ կապել ընտրությունների հետ, երբեք չեմ կապել։ Ասել եմ, որ Հայաստանի ես հեղափոխությամբ եմ դարձել վարչապետ, եւ ես բնականաբար միշտ ճանաչել եմ եւ ճանաչում եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի հեղափոխություն անելու իրավունքը, որ պահին, այսինքն, եթե չեմ սխալվում, նախորդ տարի էլ եմ արել այդ հայտարարությունը, դրանից առաջ էլ եմ արել, դրանից առաջ էլ եմ արել, 2021 թվին էլ եմ ասել, ասել եմ, եթե ժողովուրդը որոշի, որ ես պետքա կանգնեմ գնդակահարության պատի տակ, ես հլու կկանգնեմ գնդակահարության պատի տակ, այսօր էլ եմ ասում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, գիտեք ինչ, Հայաստանի Հանրապետությունում ուրեմն կա իշխանություն, որը պատկանում է ժողովրդին եւ կա արտահայտման միջոցներ։ Այսինքն ժողովրդի մեծամասնությունը, եթե չուզենար, որ ես վարչապետ լինեի, ես վաղուց ընդհանրապես ես համոզմունք ունեմ եւ դա ապացուցել եմ, որ երբ որ ժողովրդի մեծամասնությունը չուզենա, որ որևէ մեկը լինի իշխանություն, այդ որևէ մեկը չի կարող լինել իշխանություն։ Ես ինքը ժողովրդին հեղափոխության կոչ եմ արել, բայց դա չի նշանակում, որ երբ որ հարգելի 10,000, 20,000, 30,000 քաղաքացի հավաքվում ա որևէ հարցով, ուրեմն վարչապետը պետք է հրաժարական տա։ Վարչապետի հրաժարական տալը եւ հեռանալը դա շուտ լուրջ եւ պատասխանատու եւ կարա լինի անպատասխանատու։ Եւ հետեւաբար այն ինչ որ դուք ասում եք, դրա պատասխանը Հայաստանի Հանրապետության ժողովուրդը տվել է եւ կտա։ Ես հիմա մանրամասներին չեմ ուզում անդրադառնալ, որտեւ նախ 5 տարի է դրա մասին խոսում եմ, բոլոր նրբություններով, 2 օր առաջ եմ վերջի անգամ խոսել, դրա նախորդող շրջանում խոսել եմ, էլի նախորդ օրը եւ անընդհատ եմ խոսում։ Ինչ վերաբերում է ֆայլավազարին, ես բանվորություն շատ եմ արել։ Ես աշխատել եմ, ես իմ աշխատանքային բանը, գործունեությունը սկսել եմ բանվորությունից։ Ես երբեք որևէ աշխատող մարդու նկատմամբ չեմ կարող որևէ անհարգալիցության դրսևորում ցուցաբերել։ Ֆայլաբազարը չկա Երևանում, ֆայլաբազար, այսինքն դա վիրավորական բառ է, ֆայլաբազարը։ Ես հեգնանքով ֆայլաբազար ինչ եմ ասում, հազար ներողություն, ես եթե հեգնանքով ասում եմ, այդ հեգնանքը դուք մի հասցեագրեք մարդկանց։ Ես հեգնանքը վերաբերվում էր նրան, հազար ներողություն, երբ որ ես ձեզ ասում էի, որ դուք քվեարկելու եք մեր օգտին, եթե որ պահին մենք իշխանություն չլինենք, դուք պետք է այլ աշխատանք փնտրեք։ Ես ֆայլաբազար, ես փողոցներում քայլում եմ, ես երբ որ փողոցներում կոմունալ աշխատողի եմ հանդիպում, որ ես Երևանում շրջում եմ, ես մոտենում եմ այդ մարդկանց, ձեռքով բարևում եմ, եթե դեմ չեն լինում, այս կրծքանշանից էլ նվիրում եմ, որպիսությունը հարցնում եմ, դուք երբ կարաք տեսած լինեք, որ ես աշխատող մարդու նկատմամբ, կապ չունի ինքը ինչ աշխատում։ Ես տասնյակ անգամներ եմ կառավարության նիստում հայտարարել, որ որևէ աշխատանք, չկա այդպիսի աշխատանք, օրինական աշխատանքի մասին է խոսքը, որը արժանի չի հարգանքի։ Ես դե որովհետև այդ ձեր ասած աշխատանքների համար արագ չի ստացվի, դրա համար որակավորման կուրսեր ա պետք անցնել, որը ահագին երկար կտևի։ Իսկ եթե այսօր կարող եք լինել այթիշնիկ, կարծում եմ կնախընտրեիք լինել այթիշնիկ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը։ Որովհետև ես խոսույթն եմ, հիմա դուք նույն ԲՀԿ-ի մասին եք ասում, ճիշտ է։ Չէ, ես ասեմ, նայեք ով է իրանց երկրորդ համարը։ Բայց դրանով կապ ունի։ Բա ո՞նց է այդ մարդը երկրորդ համար։ Ո՞նց է երկրորդ Այո։ Այդ մարդիկ պատերազմի գաղափարախոսներ են, կոնֆլիկտի գաղափարախոսներ են։ Բա ու մենակ բանով չի, ասենք, ոնց երկրորդ համարը։ Ընդ որում այն պայմաններում, երբ որ կուսակցության ղեկավարը ասում է, դե մենք մի քանի բան ունենք, տենց էլ չբացահայտելով այդ մի քանիսը ովքեր են։ Այսինքն ես խոսույթն եմ վերլուծում եւ չեմ բացառում, որ մյուս կուսակցությունների դեպքում էլ կարող են լինել, բայց ես չեմ կարող, հազար ներողություն, բոլոր կուսակցությունների խոսույթներին հետևել։ Ովքեր շատ լրատվամիջոցներ ունեն, իրանց խոսույթին եմ հետևում, իրանք ավելի ակտիվ են։ Չեմ բացառում, որ ուրիշ տեղեր էլ կան։ Ինչ տեսնում եմ, այդ եմ ասում։ Պարոն Մակարյան, Գիտեք, տվեք, որ գործընկերները։ Ուրեմն Հայաստանի Հանրապետություն, ժողովուրդ ջան, ես այդ լրագրող եղած ժամանակ ես տասնյակ անգամ այդ թեմաներին անդրադարձել եմ։ Կեղծ ընդդիմություն կատեգորիան ընդհանրապես, որը Հայաստանում եղել է, դա ընդհանրապես ծաղրա ժողովրդավարության։ Ոնց մենք այդպիսի գործելակերպ չունենք։ Ով մեզ աջակցում է, բացահայտ աջակցում է, ով չի աջակցում, չի աջակցում։ Այսինքն դա ինչ խոսույթ է, դա ժողովրդավարության հետ ինչ կապ ունի։ Ոչ մի տակից բան չկա։ Մենք տակից ոչ մի բան չենք անում։